Փաշինյան Ալիև հանդիպումից ինչ նորություններ կարող եք ասել, հատկապես որ առաջընթաց կա թե չէ, հատկապես այն տեսանյութները տարածում գտավ եւ քննադատությունների տեղի տվեց, որտեղ Փաշինյանը սուղի էր հրավիրում Ալիևին։ Ես առաջընթացից պետք է ասեմ, որ քննարկումները շարունակվում են եւ կա համաձայնություն քննարկումները շարունակել, չեմ բացառում, որ այդ քննարկումները կշարունակվեն մոտ ապագայում երկրի ղեկավարների ձևաչափով, ինչպես նաեւ արտաքին գործերի նախարարների ձևաչափով եւ դա լավ նորություն է եւ այն նորությունը չէ կոնկրետ նման բանի մասին ես տեղյակ չեմ եւ այո ենթադրում եմ եւ պետք է ասեմ որ նման գործընթացները ուղղված են խաղաղության պայմանագրի կնքման տեղի ժամի հետ կապված եւ հայկական կողմը եւ միջազգային բազմաթիվ գործընկերներ աշխատանքներ են տանում, որպեսզի իրականություն դարձնել խաղաղության պայմանագրի կնքումը։ Ինչ վերաբերում է քննադատություններին, ես չեմ ուզում շատ կտրուկ արտահայտվեմ, բայց կարծում եմ առիթ կլինի ես այդ քննադատություններին էլի շատ կտրուկ կառադառնամ։ Իսկ քանի որ Ադրբեջանը շարունակում է այդ նախապայմանները, դրանց շուրջ ինչպես է դրա հետ կապված Հայաստանի դիրքորոշումը, դիրքորոշումը պարզ է, խոսակցությունը փակուղային չի կարող լինել, առնվազն այդ, այսպես ասած, առաջարկներին Հայաստան ունի մի քանի տարբեր լուծումների առաջարկներ, որոնք որ ադրբեջանական կողմին ներկայացվել է եւ այդ քննարկումը տեղի են ունենում, ել չեմ ասում, որ դրանք մեր ընկալմամբ որևիցե ձևով չեն կարող եւ չպետք է խոչընդոտեն խաղաղության պայմանագրի կնքմանը, որովհետեւ այն մտավախությունները, որոնք որ հնչեցնում է Ադրբեջանը, իրականության մեջ, իրավական դաշտի մեջ գոյություն չունեն։ Կրկնում եմ, գոյություն չունի իրավական դաշտում, հայկական իրավական դաշտում նման խնդիր, որը որ այսօր հնչեցնում է Ադրբեջանը, բայց քննարկումները շարունակվելու են, մենք այդ ուղղությամբ ենք շարունակելու։ Թուրքիայի նախագահի գոյություն չունի, իսկ դրա շուրջ ինչ-որ քննարկում կա, թե արդեն ինչ որ կա, դուք գիտեք։ Պարոն Սիմոնյան, Վերջին հարցն է։ Երկու հարց։ Չէ, ձեր վերջին հարցն է։ Ասում են, որ ռազմաբազայի ես այդ հարցը դες նաև ասուլիսին տվեցի, որ այդ երրորդ ուժերը չկա տենց բան։ Այդպիսի քննարկում Հայաստանի Հանրապետությունը չի քննարկում ռուսական ռազմաբազայի Հայաստանի Հանրապետության տարածքից հանելու հարց այսօր։ Բայց պարոն Սիմոնյան, այդ կետը երրորդ ուժերի ներկայության մասին կարող է ինչ-որ X փուլում օրինակ Ադրբեջանը մեկնաբանել նաև եւ ներկայացնել որպես պլան ռուսական ռազմաբազան հանելու։ Նախ խոսքը գնում է սահմանների մասին, ոչ թե Հայաստանի Հանրապետության մասին։ Հիմա հայ-թուրքական ինչ։ Չէ, դա աբսուրդ է։ Չէ, աբսուրդ է։